случая размахът на това лично. Явят мая доктрина в мен плащ пандемент, мен какъв персонал са по наречен процун, яв плачах на администр, когато я размахам процелуционен и жамана трябвам не ревош. По аван се ревам ги четира джек, но ниски е формиран крякаме и яв. Ниски е формат е зорвам, че в ревам че мена, ретални че крякаме да. Са, працвам, гря, тамабанатна шалана процун, оставим ли в мен плащ пандемент, доктрина в мен. Մենք փորձում ենք այդ կերպ սարքել, եթե մենք պարբերաբար նման ոտնձգությունների հակահարված ներկային և ոչ թե միջկային հակահարված, այդ երկրում են նաև ներխուժելով իրենց վերահսկող տարածքը, ապա վստահ ենք, որ նրանք նման գործողությունների երթևեն միտք անգամ չեն անգնա։ Սա ևս մեկ անգամ մեզ ստիպում է վերանայել պաշտպանողական մեր դոկտրինը և լծվել մի տեսակ դոկտրինի, որտեղ ամեն ոտնձգություն արժանի հակահարված է ստանալու և պատժվելու է յուրաքանչյուր սադրանք։ Եթե մենք 1, 2, 3 անգամ սադրանքները պատժենք արժանի ձևով, ապա վստահ եմ հաջորդ սադրանք անելուց ադրբեջանական ողջապլուց մտորումներ արժի հաջորդ սադրանքին գնալ հետուս այս սարկանքն խեղտրատակության են նման, բայց այն ամենայնիվ նաև իհարկե համաձայն եմ պարոնատամերի հետ, որ նույնիսկ ճակատային գծում շատ նեղ միջանցքներ լինեն, որտեղ ականապատված չլինեն, ինձ է փոխհարաբերությունների, բանակցությունների և այլն համար, բայց ընդհանուր առմամբ դատարում ամենը օբերսիվի դիմարկումների համար։ Մնացածը այնպես պիտի ականապատված լինի, որ նման ինչ-որ մի ավդամի նախկին քաղաքացու կամ բնակչի մտքով անգամ չանցնի, իսկ ավդամում ավդամ արհեստական ստեղծված քաղաք էր հենց Արցախը վերահսկելու համար սովետական ժամանակ։ Այսինքն այնտեղ ոչ մի բնիկ բնակից չկա, որը վերված արհեստական ուժացված քաղաք էր և որևէ մի բնակիչ, եթե մյուս անգամ մտորի գալու դեպի քաղաք, մանուս ամբողջական դրած է և մանզնաստ ինչ-որ խաղով տարված և ուղղակի կպատյական։ Ես մի փոքր հանուներ լրացնելու, հիշում եք Լաչին ազգանով մի բլոգերի ձերբակալեց, ինչի համար ձերբակալեցի, անօրինական սահմանը խախտելու համար։ Այդ նման ակցիաները, ասենք, եթե որ ես ասեցի կոնսուլատիոնի պես ինչ-որ տարածքներ պետք լինի, ֆաշիստական կոնսուլատիոնը միանգամից մի շեք, Անգլիան էլ կոնսուլատիոն էր ունեցել ժամանակին ամենադեմոկրատական կառավարությունը։ Այդ հենց բանը, օրինական սահման, ճանապարհով սահմանը, ասենք, խախտելու, անօրինական ճանապարհով սահմանը խախտելու համար, կարող է Լաչինիներին, ասենք, թուրքական կողմից Լաչինների վերահսկողության տակ բանի, կարճ ասած, մենք պետք շատ ջղային ունենք օրինախաղների նկատմամբ, ազգությամբ այդ օրինախաղ։ Համեցեք, եթե հարցեր կա